Մենք եթերում ենք իմ հյուրն է մուլտիպլիկատոր Դավիթ Սահակյանցը, բարև ձեզ, պարոն Սահակյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ այս զրույցին, մենք ամփոփում ենք տարին, այսօր հավելել եմ այն մարդկանց, որ այսօր տարվա ընթացքում միասին մեր քննարկումներին մասնակցել են, տարին այսօր արդեն մի քանի անգամ ասել եմ մեծ ամոթի, ստի անվերջ ուզում եմ կրկնել, այսքան սուտ մի մարդու մի երկրում մի ղեկավարի ցույց բան ինչքան շուրջս կարող եմ ասել ու շարունակաբար դավաճանություն հանձնել եւ այլն եւ այս ամեն ինչը մենք մեծ ամոթով շարունակում ենք ունենալ դուք ինչպես եք տեսնում այս տարին, ինչը մեզ պակասեց, ինչու սա շարունակվեց։ Համաձայն եմ իհարկե, որ ամոթի եւ հայտարարության տարին էր, բայց նաեւ կարելի է ավելացնել, որ մտքովս անցավ, որ դա նաեւ տրակած տարբեր տրակած փուչիկների տարի է եղել, որտեղ բոլոր ընդ որում ասպարեզներում եւ բոլոր ճամբարներում լինի դա այդ հեղափոխությանը սատարող ճամբարը իրանց պատկերացած հեղափոխության որտեղ դիք փուչիկներ պայթեցին եւ հիասթափությունների անընդհատ ինչ որ շղթա է գնում մեծ փուչիկ տրակեց երբ որ ես առհասարակ երբ որ սպա էի տեսնում ինքս ինքյան ձգվում էի եւ դա բանակից է գալի որ երբ որ տեսնում ես մեկ ուսադիրներով արդեն վերաբերմունքը այլ է լինում որտեղ հասկանում ես որ դա իզուր չի այդ աստղները բայց արի ու տես որ կան մարդիկ, ովքեր ունենալով այդ ուսադիրները, ունենալով մեծ աստղեր, ունենալով քիչ փոքր աստղեր, բայց իրականում պատրաստ են այդ ամեն ինչը մի կողմ դնել ու դառնալ հենց այդ տրակող փուչիկներից մեկը։ Այսինքն այն մարդիկ, ում ձեռքերում կարող է լինել այդ ամոթից բարձրանելը, ցավոք սրտի դա չստացվեց։ Տեսանք, որ պարզվում է, որ իրանք էլ առանձնապես ցավ չեն ապրում այն ամենի համար ինչ որ կատարում է, որտեղ ես կարծում եմ, եթե ցավ ես ապրում, ուզես գոռում ես դրա մասին, դա երբ շատ է ցավում, ինքս ինքյան ես դրա մասին գոռում, եթե դու չես գոռում, եթե դու սուս ես մնում, ուրեմն այդքան էլ չի ցավում, ուրեմն քո համար նորմալ է այն ինչ որ կատարվում է այսօր, դրա համար հիասթափությունս առաջին հերթին երևի հենց այդ կատեգորիայից է եղել այս տարի, որտեղ անընդհատ շարժման այդ Twitter-ին ամբողջ տարի երբ որ ման էին գալի քաղաքով, ինչ որ լուր էին լսում, որ այս կամ այն սպան հրաժարվեց իր բանից եւ միացավ շարժմանը եւ միանում էր ժողովրդին։ Այդ մարդիկ եզակի դուրս եկան։ Ինձ թվում է դա տարափ է լինելու։ Ինձ թվում է այն մարդիկ, ովքեր մի օր առաջ պահանջում են իշխանությունների հրաժարականը, թույլ չեն տա իրանց, հետո ոտքի կանգնել եւ բռնան ներս են մտնում։ Ես տենց եմ պատկերացնում, ես տենց կանեի, ես տենց եմ անցալում առասարակ, եթե մի բանի դեմ ես, դու չես կարող դրա դիմավորելուց ոտքի կանգնել, չի կարող այդպես լինել, ուրեմն այդքան էլ դեմ չեք, ուրեմն ձեր համար դա ընդունելի է, ուրեմն ձեր համար դա նորմալ է, մի հատ մեծ փուչիկ տրակեց, որի անունն էր շատերի համար, ինձ համար պարզ էր, բայց օրինակ արցախցիների համար կարծում շատ մեծ փուչիկ տրակեց, այդ իրանց ներքին փուչիկը, հենց արցախյան փուչիկը, որը մատուցվում էր Արայիկ Հարությունյանի դեմքով, երբ որ 2008 թվականին կա մեկը, որը գոռում է, ճչում է, որ մենք պետք է ազատվենք Ղարաբաղցի տականքներից, ու դուք հետո նույն Արայիկը կամ Արցախի որոշ զանգվածը շարունակում եք հավատալ այդ բառը արտահայտող որևէ մեկին, խոսքը Նիկոլի մասին է, որը 2008-ին վերկացավ եկավ աջակցելու։ Չէ, բացի դա, հա, ու հետո էլ հիմա էլ զարմանք է ապրում ու ինչ որ բաներ հակադարձում են։ Դու չգիտես, այսինքն մենք, ես ռեժիսոր, մուլտիպլիկատոր, նկարիչ եւ այլն 2008 թվականից գիտեի ինչին է դա բերելու, դու Արայիկ Հարությունյանը չգիտեր ինչա լինելու։ Իհարկե գիտեի, այսինքն լրիվ ուրիշ պատմություն անդեղ բացվում։ Այսինքն այդ մի փուչիկն էլ տրակեց։ Փուչիկ տրակեց, այսօր էլի իմացա, թե վերեք էլ իմացա, որ էլի դեսպան են ուղարկում, չէ, Իսրայել։ Այն պահին, որ նորանշանակ ինչ որ դեսպան է լինելու Իսրայելում մեր մոտ։ Այն պահին, որ բան եմ բացում, Պարսկաստանը ուզում է Գապանում Սյունիքում բացի կոնսուլստա, մենք իմանանք զուգահեռ դրան էլ ոնց որ նադուան էր դա։ Բայց ինձ հատվել է։ Ու այդ ամիջը մարդիկ ապրում են հանգիստ, չգիտեմ, ոչ ուշադրություն են դարձնում, ոչ բաների շարունակում են փրկիչներ ման գալ։ Դրա համար
մեծ առումով իհարկե բացի դերակաց փուչքից դա հայտարարությունն է, որ այդ խարանը, որով մենք պետք է դեռ ապրենք, դեռ պետք է շարունակենք պայքարել, բայց միանշանակ պետք է շարունակենք պայքարել եւ ինչքան որ ունենք հնարավորություն պետք է դա անենք, բայց հաստատությունը ահավոր մեծ է։ Ինձ թվում էր հարցը լուծվելու էր, ես չի սպասում, որ հասարակությունը պատրաստ է նման տականքների, որոնք որ ամենասկզբից պարզ էր ինչի համար էր, ընդ որում այս բենեֆիցիարները բոլորը առաջ եկան, հա, Թուրքիայի տեսքով։ Հիմա պարզ է դառնում առհասարակ ընդհանրապես ինչ էր կատարվում 30 տարի եւ վերջնանպատակը այս իշխանության ինչն է եղել։ Երբ որ այդքան ակնհայտ բան ես տերում, ես նայում ես ու տեսնում ես այդ ամեն ինչը։ Ու չես հասկանում ոնց չեն տեսնում ուրիշները։ Իմը գլխից մեջ չի տեղավորվում նման բաներ։ Իշխանությունը, որ վախեցավ, սարսափեց, դա ակնհայտ է։ Բունկերից դուրս չէր գալի, հետո հիշում եք, որ էլի վախից ինքնաթիռներ, ուղղաթիռներ վերցնում ՄՏ-19 եւ այլն։ Ընդդիմությունը ինչ արեց։ Ընդդիմությունը չհամարձակվեց, չկարողացավ, չհամարձակվեց, ինչ տեղ ունեցավ։ Չհասկացավ, չգիտեմ։ Կարծում եմ ընդդիմությունը ճիշտ չգնահատեց իր ուժերը, կարծում եմ, դա մեծ թերագնահատեց իր ուժերը։ Չէ, Իրանը գերագնահատեց, իսկ իշխանությունը թերագնահատեց, կարծում եմ, որտեղ չկար, բայց պետք էր հաշվի առնել, որ գոյություն ունի ինչ որ, ոնց որ ես միշտ եմ ասել եւ կարծում եմ այդպես էլ կա, գոյություն ունի մի հատ սև կասա, որտեղից օգտվում են այն բոլոր ուժայինները, ովքեր որ հնարավորություն ունեն բռի մեջ պահելու ցանկացած process-ներ, որոնք որ կատարվում են Հայաստանում։ Կան այդ մարդիկ, ոստիկանություն լինի, դա ԱԱՑ-ն կլինի, չգիտեմ, եւ այլն, այն մարդիկ, ովքեր ունեն այդ լծակները, օրինակ ամեն ինչ անել, որ իշխանափոխություն չլինի, ինչի որտեղ նրանց կյանքի հարց է կանգնած այնտեղ բոլորի գրեթե։ Դրա համար իրանք պետք է անեն ամեն ինչ, ուղղակի որ սաղ մնալու համար, կոպիտ ասած, իրանք պատրաստ են ամեն ինչի, եւ դա պետք է պարտադիր հաշվի առնել։ Եթե ունենք, չգիտեմ, այցելություններ, թեպետ դժվար է պատկերացնել այդ ինչ գերուժեր պետք է ունենաս, որ օրվա մեջ հասցնես անել ավելին, քան արվել է։ Զուտ բանով այդ մարզեր այցելելով կամ քաղաքներ այցելելով, բայց կարծում եմ աշխատանքը պետք է շատ ավելի լուրջ լիներ, պետք է չխորշեին ոչ մի միջոցներից, որ այդ ամեն ինչը իրականացնեն, այստեղ պետականության հարցեր եւ ցանկացած միջոց։ Կարծում եմ, որ մնան իսկապես ազնիվ, որ մնան մաքուր, որ հետո չլինի որևէ խնդիր պատասխանելու արտասահմանյան կամ այլ այն ինստիտուտներին, ովքեր որ կպահանջեին վերանայել օրինակ այդ բաները։ Այսքանից հետո կարելի է դրա մասին մտածել, ինչ է կարծում։ Դե չգիտեմ, փաստորեն կամ այն աստիճանա հիվանդ է հասարակությունը, որ իրոք մենք պետք է մինչև վերջ այդ տաքության բան պես է, չէ՞, մինչև վերջ պետք է տաքությունը ծանցնի, որ նոր կարողանաս բուժվել։ Երևույթի մեր այդ խորը հիվանդությունը, այդ վարակը, որը որ կա, այդ վիրուսը, որը որ կա, ըստ երևույթի պետք է մինչև վերջ մեր օրգանիզմը պայքարի, քայքայվի եւ այդ վիրուսը դուրս գա։ Միգուցե դա է միակ միջոցը։ Ինչ կորուստներով արդեն հետո post factum մենք իմանանք իրականում ինչ կորուստներ են ունեցել։ Այլևս երկիրը կորցնելու պատասխանատվության բաժինը ինչ որ մասով կիսվում է, տարածվում է դիմության վրա, թե ոչ։ Ոչ, ես միանշանակ համարում եմ, որ դա միանշանակ իշխանություններ է, որտեղ որ իշխանությունը բարձ է։ Դավաճանականի, այսինքն նկատել, եթե շարունակում են մնալ իշխանության, դա բոլորիս սխալն է։ Ես չգիտեմ, միայն բարդել ամեն ինչը բանի վրա, ընդդիմության վրա մի քիչ կարծում եմ սխալ է, որտեղ ընդդիմություններ շատ տարբեր են։ Չկա մեծ մոնոլիտ։ Օրինակ իրանց իշխանության ուժը ինչու՞մ է, որ իրանք մոնոլիտ են։ Իրանք միան խմբված են, իրանք մի գաղափարի շուրջ են, իրանք կործանման գաղափարով են ուղղորդվում։ Հայաստան դաշինքի եւ պատիվների Հասկանում եմ, իհարկե, բայց նու բնականաբար, բայց այդտեղ էլ կան տարբեր մարդիկ եւ տարբեր եւ իրանք են խոստովանում, որ տարբեր հարցերում ունեն այլ հայացքներ։ Մի գաղափար կա, դա երկիրն է, որը ես ավելին եմ սպասում։ Ես ինքս ինձանից
լինելով պայտակ Հայաստանի լինելով նույնիսկ հիմա էլ կարող եմ այսպես ասել Հայաստան դաշինքի անդամներից մեկը ես պաստորեն էլի մի բան սխալ եմ արել ես ինչ-որ մի բան քիչ եմ արել ես միտեղ ավելի քիչ եմ խոսացել միտեղ ավելի քիչ եմ գոռացել մի երկու տեղ ավելի քիչ եմ երևի ուժ գործադրել չգիտեմ գլոբալ առումով շատ ծանր ես համարում եմ որ օրինակ 18-ի ցույցից հետո մենք չպետք է գնանք հրապարակից ես համարում եմ որ ընտրություններից առաջ ընտրություններից առաջ մենք չպետք է գնանք որովհետև ակնհայտ է որ լինելու են կեղծիքներ եւ եղել են կեղծիքներ մենք ունենք հնարավորություն այդ օրը մնայինք հրապարակում իմանալով որ լինելու են կեղծիքներ դրանով արդեն սիգնալ ուղարկել որ մենք չենք համաձայնվելու այն հրապարակած թվերին, որոնք կհրապարակվեն, եւ այդ պահին, եթե մենք ունենք ամբողջ հայ ազգը ուներ 200 հոգի մարդ հրապարակում կանգնած, եւ հասարակությունը զգար, որ այդ 200,000 պատրաստ է իր ամեն մի քվեի համար, կռիվ տալ, այդ քանակը նախ կավելաներ այն ժամանակ, եւ այդ վաղ ռեալ կարելի էր մի բան, իշխանությունը չէր կանգնի, ոչ մի ոստիկան 200,000 մարդու դեմ երբեք դուրս չէր գա։ Սունի դե վիճակները ունեինք այդ հնարավորությունը Չգիտեմ ինչ պատճառներով։ Իսկ ամենադաժանն այն է, որ տականքներ են ինչ որ այսօր անում են, իրանք հասկանում եք նույնիսկ ոչ թե հասկանում են թե ինչքան սարսափելի փորձանք բերեցին ամբողջ հայ ազգի ապագայի նկատմամբ, այլ իրանք հələ ավելի են խորացնում ամեն ինչ, իրանք ավելի են ցեմենտ, այդ բետոնը ավելի են ուժեղացնում, որ դու չկարողանաս նույնիսկ տարբերակ չմնա մեր մոտ որևէ բան փրկելու։ Այսինքն անես նպատակադրված որ դու ամեն ինչը իրանք մինչև վերջ իրանք կկատարեն այն միսիան որը որ իրանցից սպասում է Թուրքիայից եւ Բրիտանիայի տվյալ դեպքում կողմից որ հետագայում նույնիսկ ով ուզում է գա իրանք հրճվելու են նստած բանտերում իրանք հրճվելու են նրանից որ ոչ մեկ չի կարող ոչ մի բան փոխել եւ դրա պատասխանը տանելու ենք մենք մեր երեխեքը մեր թորները ու աստվածաթորներ հասցնենք ունենանք այս երկրի վրա որովհետև այն ինչ որ սպասում է եկող տարի ես սարսափում եմ մտածել թե ինչ աստիճանի նսերմացված ենք մենք լինելու թե ոնց ենք վերածվելու ուղղակի Թուրքիայի ինչ որ աֆիցանտ Թուրքի տարա ենք լինելու եւ մեզանից դա պահանջվելու է հետո պահ կգա կարող է երրաբլուրը ասեն նման պանթեոն չպետք է գոյություն ունենա որտեղ դա իշխանությունը կհամոզի ընդ որում հանրային նմանիչով հա կհամոզենք ասեն որ գիտեք ինչ են այդ պայմանները որ փաստացի այդ հերոս տղաները ոչ թե հերոս են այլ դիվերսանտներ են եղել դրա համար Թուրքիայի պահանջով այդ պանթեոնը եկեք վերացնենք այնտեղ մի հատ շատ լավ հյուրանոց կլինի այնտեղ էլ կասա կբացենք ձեր համար դու կգաք ամիսը 500,000 կստանաք որպես արենդա ձեր երեխաների հետ այնտեղ գտնվելու համար ու կհայտնվեն մարդիկ ովքեր դրանք համաձայնվեն Ես նոր Հայաստան դաշինքի ներկայացուցիչին Հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչին հարցրեցի սրտներեց եւ չընկալեց չգիտեմ հիմա մարդիկ են առաջ եկել որ իրենց դիմադրության պահանջության ցույց են տալի նոր խորհրդանիշներ են այս տղաները հատկապես Արուշան Արուշանյանի մասին եմ ուզում խոսել երիտասարդ ճանապարհ այսպես հեշտ ու հանգիստ չի կերտել խրամատներով հա պատերազմներով կոտրել չեն կարողանում համենայնպես եթե կոտրեին թույլ կտային դուրս գա մեծ հեղինակություն ունի բան չգիտեմ գուցե այսպիսի անուններ պիտի ինդիմությունը այսպիսի անուններով պիտի նայե հա առաջնորդներ որովհետև ես հարցերը բարձրացնում իրենք սրտներում են չի ստացվում ինչ որ մի բան պետք է կամ լուր խոստովանեն կամ նստեն քննարկեն ինչ որ մի բան չի ստացվում ինչ որ մի բան սխալ է Նոր հրամայականներ Եթե ուղղորդում ենք սահմանադրական ինչ-որ բաներով, օրենքներով, հետո այդպես էլ կշարունակվի, այստեղ ինչ-որ չգիտեմ, ինչ-որ մի բան պետք է երևի այլ ինչ-որ ֆորմատ ընտրվի, որով հնարավորություն կա։ Բնականաբար այդ իշխանության ձեռն են բոլոր լծակները, այդ տղաները իսկապես դուրս չեն գա։ Դուրս չեն գան այնքան ժամանակ, մինչև որ իրանք չորոշեն, որ լավ կարելի է ոնց անենք, գնանք, պաշարենք բոլոր այդ կալանավայրերը եւ պահանջենք, որ դուրս գան։ Ինչ անենք, ասեք, ես հասկանամ, ուղղակի այդ քայլից հետո ինչ է լինելու։ Գուցե ավելի մեծ ինչ որ վտանգ է սպասում են Արուշանյանին եւ բոլոր նրանց, ովքեր ուզեցին բառացի փրկեն իրենց ղեկավարին։ Այդ արդեն որպես մարզ եմ ասում։ Կամ քաղաք կամ Հիմա ժամանակը ցույց տվեց, որ սին դատարկ լոզունգներ են մենք միայն սահմանադրական ճանապարհով։ Դա այդ փուչիկներից մեկն էր, որը եւս տրակեց այս տարի։
հնարավոր չի։ Տականքների հետ ուզում ես ընտրվի, տականքների, հա, կընտրվես կնստացնի։ չէ, Չես համաձայնի մեր հետ համագործակցես կնստես։ Հնարավոր չի իրանց տականքների հետ պետքա տականքների լեզվով խոսել, իրանք ուրիշ լեզու չեն ասում։ Նույնը ազգային ժողով, որ ասում եք, էլի սարտ նեղում են Հայաստան դաշտից, մարդ դու գնացել ես մի հարթություն, մի հարթակ, որտեղ պետք է կջա։ Բայց իրանց էլ եմ հասկանում, որտեղ իրանք էլ լինելով ազգային ժողովում միգուցե այլ տարբերակ իրանք չունեն։ Միգուցե դա պետք է անի այն ուժերը, ովքեր որ սատարում են ընդդիմությանը եւ հնարավորություն ունեն այդ ամեն ինչը անելու։ Այլ ուրիշ ճանապարհ չկա։ Ջարդում ենք, բռնում ենք, նվաստացնում ենք, ուրիշ ճանապարհ թողել է։ Չեն թողեն, իրանք չեն թողեն։ Հետևաբար մնացած բոլոր ձևերը վստահաբար ինքն ու ձեր նման մարդկանց մոտ էլ է զայրույթ առաջացնում։ Մենք իհարկե այս այսինքն հրաժարվել այս ամենից, շարունակում հրաժարել մենք մեզանից չի լինելու, չէ՞։ Այդպեսի բան, միթե վերջի բաբի պայքարի բարձր։ Եթե ես իմանայի ինչ կա, ինչա պետք անել, ես հիմա նախստակ պատասխանեի ձեր հարցին բնականաբար կամ կփորձեի այդ լուծումը փոխանցել այն մարդկանց, ովքեր որ կարող են որոշել եւ կարող են ինչ-որ մի բան փոխել։ Ցավոք սրտի ես չունեմ, ես միակ բանը որ կարող է լինի, դա փորձել արտնացնել, շարունակել արտնացնել այն էլիտային, որը որ տարբեր ասպարեզներում, որ եթե դուք ոնց որ 18 թվականին բոլորը սուս մնացիք եւ գնացիք հասարակության փորի հետևից, այսպես ասեմ, եթե գնացիք, հիմա եթե շարունակում եք այդպես ձեզ պահել, то դուք եք նաև ամեն մեծ պատասխանատվություն կրում են ամեն ինչ, որ մեզ սպասում է արդյոք։ Առանձնացրիչներում ինչպես են այս մեկնաբանները։ Ինձ հետ չեն խոսում։ Ինձ հետ չեն շփվում, վաղուց, մարդիկ կային, ովքեր որ դեք իմ բախտը այդ առումով շատ է բերել, որտեղ այն մարդիկ, ովքեր որ ի սկզբանե համամիտ էին ինձ հետ, հա, իմ շրջապատի մեջ շատ քիչ մարդ կա, որ այսօր կարող ասել կներես դու ճիշտ էիր եւ դրանով որոշ չափով ես երջանիկ եմ, բայց միգուցե ինձ դա էլ իմ մինուսն է, որտեղ ես ավելի վստահ եմ, որ adekvat մտածող մարդիկ շատ ավելի շատ են։ Ստերոիդի դա էլ է այդ մի տեղակայց փոչիկներից մեկը։ Մարդիկ փորձում են երկխոսել, լեզու գտնել ադրբեջանցիներին։ Իմ համար տաբու է, իմ համար թուրքականը տաբու է։ Ես համարում եմ, որ մեր նման երկիրը ոչ մի հարաբերություն չպետք է ունենա Թուրքիայի հետ։ Ոչ մի, մինչև չկատարեն այս բանոցները։ Երբ խոսում են, որ մենք էլ ենք կողմ Թուրքիայի հետ խաղաղության, սահմանների բացման եւ այլն, իմ համար տաբու է։ Ոչ մի պարագայում չի կարելի ոչ մի հարաբերություններ ունենալ։ Ինչը ստիպեց։ Իրանք իբրեթե շատ ավելի Չէ, բարձա որ իմը մի քիչ ռադիկալ, հա, այդ լիբերալ է, բնականաբար ինքը ավելի լիբերալ է, ինքը ավելի դեմոկրատ, իր համար նորմալ է։ Երբ որ ես լսեցի, որ հա ինչ եք մեզ բան ասում, մենք գնացել ենք ինչ-որ լեզու գտնենք, ես ինձ մի բան է հետաքրքրում։ Այդ մարդիկ, ովքեր որ Ադրբեջանից եկան ձեր այդ հանդիպմանը, իրանք այդ պարկը երբ որ բացվեց, այդ խայտարակության իրենց հաղթանակի այգին որ բացեցին, իրանցից որևէ մեկը իրենց մշակույթի գործիչի դուրս է եկեք անասել լավ ժողովուրդ հասկացանք պատերազմ ենք գրել, բայց այս ինչ եք անում դուք, որտեղ դա մշակույթից ցանկացած մշակույթից դուրս է։ Նույնիսկ այն պրիմիտիվ թեկուս իրանց թուրքական մշակույթի մեջ նման բան չպետք է ունենա արվեստագետը, չգիտեմ, մտավորականը, իրենց մտավորականը։ Իրանցից մեկը գոնե դրա մասին ասել է այդ օրերին մի բան։ Փորձել է ապստամբել։ Հետո մենք գիտենք Ադրբեջանի նման երկրում, որ մի մտավորականը կամ մշակույթի գործիչը իրավունք ունի գնա որևէ հանդիպման, որևէ հայի հետ։ Այնտեղ առանց ուղղորդման ոչ մի ոչինչ չի կատարվում։ Ու երբեք չի կատարվել։ Բայց դուք եք գնում իրանց հետ խոսալ, գնում եք ինչ անել։ Այդ ոնց որ մնաս մի հատ մանյակ մարդակեր հարևան ունենաս, իմանաս որ փոքի դուրը իրան ինքն է ապրում։ Ամեն անգամ փորձես լավ, հələ սպասի կարող է այսօր մտնեմ կնոջդ կերավ, երեխեքիդ կերավ, չգիտեմ, սաղիդ կերավ, հիմա դու նստած ասում ես լավ կանի փորձեմ համոզեմ իրան, որ ինքը էլ թող այդպես չանի։ Էլ ուր ես մտնում այդ դուրը։ Մենք ախր մեր կյանքում երբեք այդ քայլերը չենք գնում։ Եթե մենք իմանանք, որ այս մեր կողք ապրում է որևէ տականք մարդ ասպան, մենք երբեք չենք թակի այդ դուրը։ Ինչ ենք մենք զորով թակում այդ դուրը ու խնդրում, որ ինչա իրա բանն է լավ, շաքարն է շատ, լոլիկ ունի։ Իհարկե ավելի կպնդան։ Ընդհակառակ ուրիշ բան կանենք, մենք փայտը կվերցնենք ու դրսից այդ դուրը կմեխենք, որ ինքը հանգարց չկարողանա դուրս գա։
Թուրքի հետ ուրիշ ձև հնարավոր չէ, եւ որ մշակույթի որևէ ասպարեզի մարդ սկսում է մտածել, որ կարելի է լեզու գտնել, իրանց հետ կարելի է լեզու գտնել մեկ դեպքում, երբ որ նախ խոստովանի բոլոր իրարարքները, ներողություն խնդրի, նոր կարելի է մտածել, արդյոք դա անկեղծ է թե անկեղծ չէ։ Ես մի քանի անգամ այստեղ ասել եմ, որ ասում եմ դե ինչպես հрьяաներն ու գերմանացիները, այ դե գեներալներ, միջև հիմա ներողություն է խնդրում գերմանացիք եւ փոխհատուցում են դուք Համեմատում եք թուրքերի գերմանացիների։ Ներողություն, հա, խնդրել Ու չի լինելու Դե բա չի լինում, ինչ է Իրանում, Ռուբեն Բաբայան, գնացել ես ինչ անես։ Ֆարսա, դա այդ ընդհանուր ծրագիրն է, որը որ պետական մասշտաբով գծվել է եւ հիմա ման են գալիս տերևույթի երևի քիչ էլ մարդ է, հա, որ այդ ամեն ինչին մասնակցի։ Վայ, իստում է քիչ էլ է, չէ։ Խաղում է դիմեն ամեն երկրորդին։ Չեմ կարծում, չէ, ես ուզում եմ հավատալ, որ այդպես չի։ Ես ուզում եմ հավատալ, որ այդպես չի։ Տեսնելով ինչ կեցվածք ունեն, ընդ որում այդ հիմա զարմանում ես, ասես ադրբեջանցի մտավորականները ինչպես հանդուրժեցին, երբ որ նախագահային գեներալների ձերբակալում էին, ես շատ հաճախ իրենց հանդիպում եմ, իմ նողկանքը իրենց նկատմամբ մեծ այդ պահից սկսեց, ի վերջո արվեստը, մշակույթը ինքնին սեր է, չէ, հանդուրժողականություն եւ հումանիզմ։ Եվ ինչով է տարբերում մտածող մարդը մյուսներից, երբ որ հրամցնում է մի հատ բարբարոս մեկը, իսկ այն ինչ որ տեղի ունենում հրապարակից դա բարբարոսություն է։ Մարդենք, կոտրենք, սպանենք, հիշում եք այդ կեցվածքը դեմքը, դա բարբարոսություն է, չի ուրիշ բան չկա։ Եվ մտավորական մարդներ այդ հոսանքով գնում եւ անգամ մարդը փորձում է, մտածող մարդը հարց է տալիս, իսկ գուցե հարց անգամ իրանց մեջ չէին տալիս, գուցե ինքը սխալ է։ Իսկ գուցե դա ճիշտ չի։ Դրանք վախեցել են, հա։ Հոսանքի հետևից կարծում եմ շատերը վախեցան, բայց ինչ եղավ, որ չէ, նման շատ մարդիկ։ Դե ես ամեն անգամ այդ էի ապրում, եթե նույնն եմ ասում։ Իդեպ այնց բաներ, ոնց դաժան էր ինձ հիշեցի մեր ձեր այդ եթերը 2019 թվականի նոր տարում։ Մենք ենք 2019 թվականի։ 19 թվականի, երբ Նարեկն էր Մարիան եկել ու ձեր տաղավարում ենք Արմյուզի, չէ՞, կարծեմ այդ ժամանակ ու միասին խոսում ենք, որ վստահ ենք ասում, որ այնքան ակնհայտ է այդ վտանգը, որը որ գալիս է, որը որ բերում է, որ մենք համոզված ենք, որ 20 թվականը լինելու է իր վերջի տարին։ Դրա համար ես իմ այն ժամանակ էլ ենք այդ ամեն ինչի մասին խոսում, բայց մարդիկ վախենում են դրա մասին։ Մենք Թուրքին բեր, ես ոնց չգիտեմ։ Չէ, մենք գիտենք չի հանգստանա միջև Թուրքին։ Չէ, մենք մի բանում ենք սխալվում, որ մենք մեզ թվում էր, որ նա Արցախն է տալու, բայց արյութես որ դա ամբողջությամբ տալի։ Մենք վախում ենք, որ ինքը Արցախն է պատրաստում հանձնի, բայց ժամանակը ցույց տվեց, որ ինքը Արցախն է, Սյունիքն է, Հայաստանն է իր մնացածով հանձնում։ Եթե մենք պիտի հանդուրժենք, որ պիտի Արցախը տա, ասեց որ մենք արժանի ենք Հայաստան մենակ, դե Հայաստանն է։ Մենք առհասարակ այսօր ի՞նչ է նշանակում հանգստանալ, բան ոչինչ Արցախը տալիս է, բանն էլ ոչինչ Սյունիքը տալիս է, ու այսպես մտածենք, չէ, դեպքում իսկ ով ասեց որ մենք երկիր ունենանք, չի պիտի ունենանք։ Եթե գերիների հարազատները կարող են հանդուրժել, չեմ ասում Նիկոլին։ Եթե նրանք կարող են հանդուրժել, որ Ալեն Սիմոնյանն այսօր մնա իր պաշտոնում, ու դրանում կարծում շատ բան ասված։ Որտեղ իրանք պետքա պաշարեին, իրանք պետքա պահանջեին, որ նման ասվածքի համար մարդը ամենախիստ պատասխանը տա։ Որտեղ դա վերաբերում է շատ նուբսկայական ինչ-որ բաների, որոնք չպետք է մարսվեին, դնելով մի կողմ ընդդիմությունը, չհամագործակցեիք ընդդիմության հետ, դա շատ դժվար կլինի ձեզ, բայց պահանջեիք, ձեր նպատակը դնեք, դուք ինքներդ ձեր առջև դնեք նպատակ Ալեն Սիմոնյանին այդ պաշտոնից զրկել։ Դու ճիշտ ես ասում, բայց իրենք կորցրել են որդի, մենք էլ կորցրել ենք հայրենիք, հա, հիմա ես, դու, մյուս։ Հա, մենք էլ ենք հաստատի նման ենք այդ առումով, համաձայն։ Ինչ տարբերություն։ Նա կորցրել, որ ես նստել եմ հանգիստ, ասում եմ, որ Հայաստան, Արցախը դե ինչ է, Արցախը։ Մենք կարծում ենք Արցախը չէ։ Եթե Արցախը չի լինելու, ուրեմն նորից եմ կրկնում, թող Հայաստանն էլ չի լինելու։ Այո։ Այդ դեպքում ճիշտ է։ Այդ դեպքում ոչինչով չենք տարբերվում եւ մեղքը իսկապես ուրեմն բոլորինս թվում էր չի։ Ենթակարգ ես մտածում էի, որ չգիտեմ, մի անգամ էլ եթերում հիշում եք երևի 5-րդ տարիքում, որ ես չէի պատկերացնում, որևէ մեկը Արցախից է կտա ու մենք այդ կհանդուրժենք։ Բայց գիտեք, այստեղ էլ բան կա, էլի ասու բան կա, չգիտեմ ինչ։ Դե եթե մենք այդպես հեշտ տալիս ենք, դե հիմա դե նա Սյունիքն է գնում։ Բայց այդպես է լինում։ Դե եթե չպայքարես իհարկե,
Ինչքան շատ են ասում, դե Արցախը դա սենց հանգիստ ինչքան չպայքարես, այդ մենք կորցնես դա։ Ընդ որում ամենապրիմիտիվ հարցերում, ամենայն առևտրականի նույնիսկ ինչ որ ցավոք սրտի շատ մեծ դեր խաղաց մեր հասարակության մեջ, այդ առևտրականի նույնիսկ մտածելակերպով իրանք ամեն կոպեկի համար պայքարում են, ամեն կոպեկի համար, իրանք ամեն ինչ կանեն, որ չկորցնեն, ամեն ինչ կանեն, որ ավելի ձեռնտու լինի իրեն։ Եվ բայց երբ որ երկրի մասշտաբով ասում ես, ձեզ ինչով է ձեռնտու, այդ ճանապարհը կարակ մեզ բացի։ Դու չեք հասկանում, որ այդ ճանապարհը միջանցքը, որը այսօր պահանջում է Թուրքիան, կտրել եւ այդ ճանապարհը ծառայելու է միմիայն երկու երկրին։ Ոչ մի շահ դու չեք գնալ, դուք չեք գնալու երբևէ։ Վստահեցնում եմ դες, ոչ մի գնաց Երևանից այն իրանց ու գծած ճանապարհով չի կարող գնալ հասնել Ռուսաստան։ Այդ վերիքչարը պարոն Բագրատյանն էլ հիշեց, ասում մի անգամ 17 թվին այրել որ հաց են վերել Թուրքիայից եւ մի անգամ իրեն ժամանակ կարողացել է Թուրքի վերջ։ Ու փակվեց, վերջ։ Դերսին մի անգամ կարող է ինչ-որ մի բան լինի, չնայած փորձագետները գնահատում ասում են որ շատ բան ծրագիր են մշակված առաջիկա երբ այս թրքապատակները մնան 7 ամսվա ընթացքում երկրում հատուկ կազմակերպված աշխուժություն կլինի տնտեսական։ Ես էլ դեռ մի բան էլ ասեմ, ես էլ դեռ 19-20 թվականներին անընդհատ նայում եմ շինարարության քանակը, ասում եմ լավ ով է, այս շինարարությունը ում համար է։ Հետո հա ես հասկանում եմ, որ դա այն որ ավանսով ամեն ինչը կառուցվում է, կան մարդիկ ովքեր որ տարբեր անունների տակ առնում են այդ բնականը, որոնք հետո կամած վաճառվելու են արդեն այն մարդկանց, ովքեր որ պետք է լցնեն այս տարածքը։ Հենց իրանց լեզվով հենց լցնեն, ուղղակի կան լցվեն, մեզ սկսեն կամած, հենց ուղղակի դուրս շպրտել մեր միջավայրից, մեր բնորանից իրանք հանելու են մեզ։ Եվ այստեղ չի լինելու, այստեղ նույնիսկ աջարեի պես չի լինելու։ Աջարեն գոնե իրանք այդ վրացիներին, որտեղ վրանք վտանգ չեն տեսնում վրացիներից։ Իրանք էլ գոնե գործի են վերցնում իրանց մոտ։ Մեր բարակայում ազերները գալու են աշխատեն թուրքերի գործարաններում, օֆիսներում, ռեստորաններում եւ այլն եւ այլն։ Մտածելով Վրաստանի նմանալու խորքայի խնդիր ունենք մենք։ Եվ այդ ժամանակ ոչ մի ապստամբություն արդեն այլևս մեզ չի փրկի։ Ոչ մի այն կարող ենք վերածվել ինչ-որ պարտիզանական ինչ-որ ատրադների ու ինչ-որ ֆիդայիների դառնանք, նոր սերոկներ ծնվեն մեր մեջ, որ սկսեն դիվերսիաներ անել, այս անել, որ գոնե իրենց տունը պահպանեն։ Ու ասում իսկ այս տականքները ուղղակի վայելելու են այս ամեն ինչը իրանց դիզած, թալանած գումարներով, իրանք տարբեր կանադաներում, չգիտեմ, շվեդիաներում, դանիաներում, բելգիաներում իրանք վայելելու են այդքան ու չի հայտնվի որևէ մեկը, որ իրանց ես հույսով ես ամենավատ սցենարն եմ իմ նկարագրում, որովհետեւ եթե սրա դեմը չառնենք, դու ես վստահ եմ, որ մեզ սպասում է հենց այդպիսի սցենա։ Ուղղակի մենք որ ժամանակին ասում էինք, այսպես Արցախը տալու է, ծիծաղում էին, ասում ենք Սյունիքը տալու է, այդպես, հիմա ասում ենք Թուրքի Երևանում է լինելու։ Ընդ որում ասում են լավ դուք որտե՞ից յանի, ինչից ելնելով ես նման բան ասում, այն ժամանակ են ասում, ախր այնքան հիմա այս թվային աշխարհում ու ինֆորմացիայի դարում շատ հեշտ է հետևել նմանատիպ process-ներին եւ դու հասկանում ես, որ երբ որ մի բան լինում է Վրաստանում, հոպ, նա կորցնում է թե Աջարան, թե Օսեթիան, թե Աբխազիան։ Եթե դա լինում է Ուկրաինայում, հոպ, իրանք կորցնում են Ղրիմը, հիմա էլ Դոնբասն է իրանց մոտ։ Եվ այլ, եթե դու սկսում ես քո բնազդին դեմ գնալ, քո ինքնության դեմ, երբ որ գնում ես, երբ որ ինքդ քեզ սկսում ես դավաճանել։ Դու վերածվում ես այն ամեն ինչի, ինչ որ վերածվել ենք բոլորս, էլ չեմ ասում, որ գլոբալ խաղը, որը որ գնում է կոնկրետ Ռուսաստանի դեմ։ Հիմա ասենք էլի այդ զգուշացումը, հա, որ տեսեք ոգևորվելու եք, մի 10 ամիս ասել եք, դե շատ լավ է, վարորդները, ոնց որ աշխուժություն կա տաքսու վարորդները, խանութներում ինչ որ բան կա էժանը, մի 10 ամիս էսպես մոլորեցնելու են, այդ ընթացքում 10 քանի գյուղ են տալու իդեպ, Դավիթ ես ծրագրում դա է, որ վերջնական։ Այո, դրա մասին շատ է խոսակցել։ Կգան արդեն հիմնական կոկորտից կբռնենք, ասեն դե լավագույն դեպքում կամ կոշիկները մաքրեք կամ չգիտեմ, դա լավագույն դեպքում։ Եվ ես շատ կուզեմ տեսնեմ այդ օրերին հայ մշակույթի գործիչներին, ում թատրոնները հերթով սկսեն փակվել, որովհետև այլևս նոր իրականության մեջ պետք չեն լինելու նրան։ Չէ, ես կուզեմ իրանց դեպքը տեսնեմ։ Ես կուզեմ իրանց բոլորի կինոգործիչների, չգիտեմ, այդտեղ թատերագետների։ Ես բոլորի դեպքը կուզեմ տեսնել։ Անդրադառնանք, որ ասում ենք, ինչ էր անում, ոսկե ծիրան հիշում ես իր ֆիլմերը էին վերում։ Թուրքական ֆիլմեր։ Ես դրա համար էլ դուրս եկա։ Ադրբեջանական ֆիլմեր, սկզբում թվում էր թե ինչա,
Արշու Խաչատրյան, տտտտ։ Ես ինչքան գիտեմ լուսանկարը կար իր ինքն էլ այդ դելեգացիայի մեջ, չէ՞։ չէ՞։ Գնացել Արշու Խաչատրյան։ Դե ինձ համար տեսնում եք 2015 թվականին པարզ էր ով է Հարություն Խաչատրյանը։ Ինձ համար པարզ էր։ Երբ որ այդ մարդը բերեց ադրբեջանական եւ թուրքական ֆիլմ փառատոնին, վերջում ինչ անհասկանալի ինչ որ գենդերային, եսիմի ինչ որ տրանսգենդերի մրցանակ հանձնեցին, ինձ համար ամեն ինչ པարզ դարձավ։ Բոլորը happy end ինչ որ բանով տրագիկան կերպարներ, տրանսգենդերներ, որ վավերագրական ֆիլմերի այդ հերոսները դրանք էին, չիմա թիմը կարող եմ հիշել, որտեղ ինչ որ տարիներ կար, որ շատ ֆիլմեր էին փորձում նայել, հա, ինչ է կատարվում։ Հասկացա, այսինքն կասկած կա իր մեջ, էլի ինչ է կատարվում։ Արուչո Խաչատրյան ջան, փաստորեն որտեղ է թաղված, այս դեպքում շան գլուխը չէ, ձեր գլուխը, փաստորեն Թուրքի աթարի մեջ։ Այստեղ չի Կոնֆորմիզմի, ամենա նույնիսկ ինքը իդեոլոգիա բեր միգուցե այդքան էլ համատեղ, բայց այդ այտենց կոնֆորմիզմը, այտենց հարմարվող, այտենց հանձնվող, այտենց անողնաշար իմ համար սարսափելի է ուղղակի ու դա եւս փուչիկներից մեկն է, որտեղ շատ մարդիկ կային, ով լինելով պապայի ընկերներ, ծանոթներ, ես մի քիչ այլ ձև էի նայում իրաց բոլորին։ Իրանք ինձ համար որ մեծություններ էին, որտեղ մի այցել կար, որ Արցախ էին գնացել 2017 թվականին, մեկնել ենք բոլորս միասին, մտնել ենք Արցախ, նախագահի հանդիպում կար այնտեղ։ Եվ մենք գնում ենք այդ միկրոավտոբուսով բոլորս միասին գնում ենք, ես ասում մտածում եմ թե ինչ բախտ ունեմ, ես այսօր բոլոր մարդկանց հետ որևէ ճամփա գնա, որտեղ նրանք արել են սա, ու մեկ էլ հասկանում ես թե ինչքան դատարկ են եղել։ Երկու օր առաջ նստած Սերժ Սարգսյանի կողքը էսպես մի օր հետո դրսիցակը գնամ Չէ միգուցե դուք համակրում ես կամ չես համակրում նախագահներին կամ բայց երբ որ երկրի հարցն է կանգնած, երբ որ երկրի գոյատևման հարցը կանգնած, այստեղ դու չպետք է նայես Սերժ Սարգսյանը վատն է, Քոչարյանը վատն է, դա Նիկոլն է վատը։ Չէ որ դա չի։ Մարդն արագ հարմար։ Դե դե մասում հարմարվեցիք, լավ, դե կսպասեմ այն թատրոններին, որտեղ Üzgül գրված կլինի, Թուրքիայի դրոշներից ստեկ կախած կլինի։ Դուք եք կլինեք այդ գարդիրոբնիկը կլինեք, շորեն տունողը, որտեղ գլխավոր բեմադրող նկարիչը շատ լավ սարքված թատրոնում լինելու է թուրք որևէ ռեժիսոր։ Դուք կլինեք գարդիրոբշիկները ձեր թատրոններում, դուք կլինեք պարկովշիկները ձեր ստուդիաներում եւ այլն պատրաստվեք նման կյանքի գնանք մի քանի թուրքեր են բարսողորեն բայց իրանց համար էլի որ այս պահերից էս չնայած իրանք մի անգամից կպարզվի որ բավականին հնարավորություն ունեն չէ նրանք արագի մեջ տոմսերը կդասավորեն ընդ որում շատերի երեխաներ ապրում են դուրսը ոչ մեկի երեխան այստեղ չի ապրում կգնան այնտեղ իրենց վերջի տարիները կոմֆորտի մեջ ծովափնյա ինչ-որ երկրներում, Հունաստաններում, չգիտեմ, Լոս Անջելեսներում կվայելեն իրենց վերջի տարիները եւ ուղակի բան կանեն, ականջները կփակեն ամեն անգամ երբ Հայաստանի անունը լսեն։ Եք մաղթում ինչ եք ակնկալում։ Պայքար եմ մաղթում, պայքար ավելի ուժգին, պայքար ավելի նպատակաուղղված, մենք ուրիշ տարբերակ չունենք, մենք պետք է պայքարենք, մենք պետք է ամեն օրը մեր լինի դա պայքար։ Միայն ճանապարհը մինչև վերջ չանցնենք, մենք ոչինչ չենք հասնի։ Այնպես ինչպես մեր թշնամիները թե ներքին թե դրսի 30 տարի կամ քանի տարի կապ չունի 100 տարերով ուզեցել են մեզ ոչնչացնել, նրանք աշխատել են, նրանք մի օր չեն քնել, նրանք ամեն օր նվիրել են այդ պայքարին։ Նույնը պետք է անենք մենք։ Չարեցինք, ուրեմն պետք է հաշտվենք մեր չկայացածան մեջ, ինչը որ որպես ազգ մենք իրավունք ունենք, կարող անհատներ կարող են իրենց թույլ տալ հավասարեցնել իրենց զրոյի, բայց պետության մասին է, պետականության մասին է եւ հայրենիքի մասին է խոսքը գնում։ Մենք այստեղ իրավունք չունենք հավասարեցնենք զրոյի մեր հայրենիքը, որտեղ կար մի նպատակ եւ այդ նպատակին այսօր իշխանությունները կամած հասնում են վերջնագծին ոչնչացնել Հայաստանի պետությունը, պետականությունը, հետագայում նաեւ ազգը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ձևակերպումը ճիշտ է, այո, պայքար։ Պայքար բոլոր ձևերով, բոլոր կերպով։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց մենք կլինենք ուղիղ եթերում, իմ հյուրն է լինելու Արմեն Գրիգորյանը։ Շնորհակալություն։